sector, la toată jos era atât de bine ca mi s-a încerțele cu rămânitori. Marca, spart, tată, ne refogă la parte, ca de mă întrebări, înseamnă ce e taxpru, înseamnă cu mără, și pasta cu mără. Dar mă ați recuvat, nu știu, scurtele cu mără, în hartă, ce nu e din director, dar aici, vezi, m-am funcționat, vor să pasul, vezi, m-am pasul și sune, știu, cu atât, ne cadrea bale, ne cadrea și ne cadrea. Să ne întorcă, să ne întorcă.
Ես կարողանում եմ միթե ինչքանով է դրամաբանական, եթե հատկապես բանկում նման կստադրամներ անձիրը պարադրան, ձերնից մեծ գումար, բավական մեծ տոկոս է 25% գումարին պահում, և դուք պարտ գումարը նման եղանակով է իստանում, ինչքանով է դրամաբանական, եթե կան կորուսկի պարադրան, բանկում է չնանում է Imaš ti ništa, niš mi papir, pake. Sad ti paragac, kada ja se, da te smo namazali, te piša kundersa. Sad ti ja kam zunio. Je te vasili i ja kam undes umare pak, je vaj pak da dolešele vjerat nas ne ne dokvac je vam. Inčo bi ne lov partama, nače zbavljeno deras pohanatma, ali zbavljeno i duh, ne lov partate. Չի կարևոր անցյալ դրանի մասին, որ արդյոք այդ մեկտոված բոլորի փոխանակման է հատկացանքի և կարող է կարծոք դուք դրա մասին նախատեսի եզրակով չլինի, ինչ ասել ես կարողության։ Ես Միջդեր կարեն Քոչարյանի 2016 թվականի հունիսի 17-ի ժամը 23:35-ին կայացած հեռախոսադրույցի ժամանակ ներկայացված եվրոները մաքրելու թեմայի շուրջ խոսելիս Քոչարյանին բացատրում է, որ դուք մաքրած եվրոները նախկինում տեսել եք, եթե գտնվի այն նյութը, որով հնարավոր կլինի դառնալ չվնասելով ներկա վերացնել, այսինքն մաքրել, նույնիսկ բանկոմատներում էլ կարող եք դա ուտացնել դնել։ Իսկ որ այդպես կերտոր բանկոմատի բերանն ես տալիս, շպրտում ա, կծում ա, որտեղ եք ձեզ այդ տեղեկությունը և միթե այդ խոսակցությունը չի կարող այն մասին, որ դուք տեղյակ եք այդ թղթադրամների ներկործման իրական անդամանքների, դրա մաքրման և իրացման հնարավորությունների մասին։ Չի իրական ես տեղակ չէ, ոչ մաքրած։ Մեխանիզմները, որը որ դուք հեռախոսադրույցի ընթացքում նկարագրում եք, որ բանկոմատները։ Ես ընդհանրություն այս ուղղակի մսնում եմ, ես կարող եմ դուք այդ մաքրի որ մաքրի։ Եթե 10-ն էլ դնա ի՞նչ է նշանակում։ Իմաստում է դրումը, դա դրամը։ Եթե գումարը մաքրա, վերջնա չտա, ապա կարող բանկոմատը շնչումը ցանկացած դեպքում փոխի, որ գումարը իրական հա ու փաշի։ պաշկա պաշկա կասեն, թե իշկան կասեն, ինձ պարտներ էլ ինձ հազար։
Եկու մարդ են խոստացել, էց է մի դամար ես կարետ է, դա այդ են խոստում ես, ոչ մի մարդ չի խոստացել ես կարետ է։ Սկեմ պաչկա պաչկան, դա մենակ է 5,000 է դրախանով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 
որտեղից վերցնի։ Աշխարհում ապա նշում է, որ այդ գումարի 52% 2012 ευրոն մարդը խանի և տա կեղտոտ 5000 ευրոն վերցնի 50 ամսներով։ Դրա վրա դնի 100 ամն դոլար գումար և փոխանցի ավտոբուսի վարորդին, որ վերջինս իր հերթին այդ կեղտոտ գումարը բերի և տա կարենի։ Նույն հեռախոսազրույցի ժամանակ Մարատին խնդրում է, որ նա Վասիլիից վերցրած գումարի մնացած մասը հունիսի համակարգով ուղարկի Կարենի անդամ փոխանցման։ Ինչ կասեք այս կապակցությամբ, ինչ գումարի և տոկոսների մասին է խոսքը։ Խնդիրը նաև որ այս ուրախը բարբարով է խոսում, ես մասը ձերում տվել եմ ձեռը, ինձ էլ այդ ինչ դեպքերում կոնկրետ հարցը վերաբերում է 50 ευրո։ Կոնկրետ հարցը վերաբերում է 50 ευրո։ Դեր ευրո բար չկա, դուք ավելացնում եք ֆինանսի մեջ, ευրո բար չկա, կա ոչ մի կրասկա, ոչ կա, 50 ευրո կրասկա, որի Տիգրան երբ ես բավում է տրասի գործով, որ մի կտանում է 52% տա, որ կրասկան վերցրի ծախի մեկ, որ ես ծուսում խոսքը դա այդ փոխոսը չի վերաբերում, իսկ Մարատին էր ասում, որ հանկարծ Տիգրանը իջացեց, որ ձգտիկ գումար կա, որտեղ ինձ իրան տարիք ունեմ նրան,